Աղոթքի ձևը Աստծու համար կարևոր չէ։ Երկարությունը ոչ մի առավելություն չունի։ Աստծո համար կարևոր է եւ հաճելի հոգու խորքից, զղջմամբ եւ խոստովանությամբ որակյալ ազնվություն։ Ինչպես ասում են նվիրատվությունների պարագային, որ եթե մեկին նվեր ես անում, թանկ նվեր ես տալիս, եւ Աստծուն ասում ես, որ տեսեք, իմ հարստությունից այսքան բան արեցի եւ հետեւաբար պետք է իմ մեղքերը ներվի։ Բայց մոռանում են, որ Աստված ընդունում է ոչ թե տվածի արժեքը, չափը, այլ նայում է տվողի սրտին։ Եթե այդ տվածը չի բխում նրա սրտից, չի մատուցվում սրտի ձեռքով, ապա ոչ մի արժեք չունի Աստծու մոտ։